Մեծարգո պարոն վարչապետ, կառավարության գործընկերներ, հարգելի պատգամավորներ, սիրելի քաղաքացիներ. Այսօր խոսում ենք բյուջեի կատարման տարեկան հաշվետվության մասին, սակայն կարող եմ ասել, որ խոսում ենք նաև շատ ու շատ այլ կարևոր բաների մասին. Այսօր այս ամբիոնից մեր դաշնակցական գործընկերները բացահայտ խոսեցին այն մասին, որ իրենք ամեն գնով թույլ չեն տալու խաղաղության պայմանագիրը կնքվի և ընդհանրապես կառավարությունը շարունակի իր գործունեությունը այնպես, ինչպես ինքն է նախանշում։ Երբ իմ գործընկեր Վահագն Ալեքսանյանը տեղից հարց տվեց, արդյոք ամեն գնովի մեջ տերորը մտնում է, Քրիստինե Վարդանյանը ասեց, այո, ամեն գնով։ Ես ուզում եմ բոլորի ուշադրությունը հրավիրել այս խոսքերի վրա, որովհետև մեր դաշնակցական գործընկերների բոլոր ելույթներում առանձնանում էր մաղձը և ատելությունը, առանձնանում էր վախը, չգիտեմ ինչից, որը իրենք վերագրում էին մեզ, և անընդհատ իրենք առանձնացնում էին այս ամբողջ բյուջեի հաշվետվության մեջ այն ծախսերը, որոնք կատարվում են վարչապետի անվտանգության հետ կապված։ Սիրելի ընդդիմադիրներ, ես ձեզ ուզում եմ հիասթափեցնել, սակայն դուք սխալ ուղղությամբ եք գնում, որովհետև դրանք ընդամենը ձեր վախերն են, որովհետև հենց այդ վախերի, այսպես ասած, ապացույցներից մեկը այստեղ մեր առաջին շարքերում նստած է, ով որ իր վազքով ապացուցեց, թե ով ինչից է վախենում, սակայն դրա մասին հետո։ Տիկին Բադալյանը շատ լավ նկարագրեց ընդդիմության վիճակը, թե նրանք ինչպես են իրենց պատկերացնում և ինչպես են իրենց պատկերացումները իրականություն դարձնում, ուզում եմ մի բան հավելել, որ մեր շատ ընդդիմադիր գործընկերներ, երբ շատ կառուցողական են լինում իրենց քննարկումներում, արագ հետ քայլ են կատարում և ինչ-որ խառնակցություն են անում, որպեսի այն տպավորությունը չփչանա, եկամ այն հանձնարարությունը կիսատ մնա, որը իրենք կատարում են։ Իրենք, հարգելի գործընկերներ, դուք չեք ուզում լինել կառուցողական և բովանդակային, սակայն կարողանում եք։ Դուք շատ արագ բոլոր ձեր ելույթները, բոլոր ձեր քննարկումները փոխում եք, որպեսի այն հանձնարարությունը, որը դուք ունեք, այսինքն դուք գտնվում եք ինչ-որ իմ կարծիքով պատանդի կարգավիճակում, դուք պիտի չլինեք բովանդակային քննարկումների մասնակից, դուք պետք է չլինեք կառուցողական, դուք ուղղակի պիտի հրահրեք ատելություն և այստեղ գաք ատելությունով ու մաղձով խոսեք ատելությունից։ Հիմա մի կարևոր բանի եմ ուզում անդրադառնալ։ Հա, մոռացա, երբ Տիկին Բադալյանը անդրադառնում էր ընտրված պատգամավորներին, ընդդիմադիր, որոնք էստեղ չեն, որը Պուին է վերաբերվում, ուզում եմ հիասթափեցնել, իրենք չեն ընտրվել։ Իրենց ուզում եմ հիասթափեցնել, որ իրենք չեն ընտրվել։ Իրենք խորհրդարան են անցել Հայաստանի Հանրապետության օրենսդրության այն դրույթի համաձայն, որ խորհրդարանում պետք է ներկայացված լինի առնվազն 3 քաղաքական ուժ։ Ցավում եմ, բայց դա ես չեմ որոշել։ Դա դուք եք ժամանակին որոշել։ Սակայն պարոն Աշակյանը, երբ պատմում էր, թե ինչ է տեղի ունեցել 2000-ական թվականներին, մի կարևոր բանի մասին մոռացավ, որին ես ուզում եմ անդրադառնալ։ Երևանի տրամվայից մնացած միակ վագոնը մայրաքաղաքի պատմության թանգարանում է, այն էլ մակետի տեսքով։ Տրամվայի ռեյսերի ապամոնտաժումը, ինչպես նաև լուծարման պարագայում երկար չտևեց, այնպես էլ շատ հապճեպ վաճառվեց։ 2004 թվականին էլ ռեյսերը սպասում էին իրենց գնորդին, տրամվայի գծերը քանդեցին և արագորեն անհայտ ուղղությամբ տարան։ Երևանում ապամոնտաժումից առաջ կար տրամվայի շուրջ 180 կիլոմետր գիծ, որի յուրաքանչյուր մետրը 45 կիլոգրամ էր, բոլոր ռելսերը միասին 8100 տոննա էին կազմում։ Ռելսերից 800 տոննայի աճուրդային վաճառքը 1 տոննան 80 դոլարի համարժեք գնով։ Հիմա ամենակարևորը. 2004 թվականին Պաշտպանության նախարարությունը, ի դեմս Պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանի, հայտարարեց, որ ռեյսերը հարկավոր են առաջնագծի անվտանգությունը ապահովելու համար։ Շատ կարևոր արձանագրում։ Եվ 2005-ից 2011 թվականներին Երևանի քաղաքապետարանի 8 որոշումներով Պաշտպանության նախարարությանը հատկացվեց շուրջ 5700 տոննա տրամվայի ռելսերի ջարդոն։ Նախարարությունը, սակայն, զորամասերում օգտագործեց ընդամենը 137 տոննա, տրամադրված տոննաներից ընդամենը 2.4%-ը։ Մնացածը տարբեր տեղեկություններով և օդում կախված լուրերով կապակցվում է Միհրամ Պողոսյանի հետ։ Շատ տարօրինակ մի բան։
Երևի որևէ մեկը Միրհան Պողոսյանին չի ճանաչում։ Կարևոր զուգադիպությամբ էլ նույն տարիներին ապամոնտաժվեց Մեղրի Կապան 40 կիլոմետր երկաթգիծը բանակի ներգրավմամբ։ Հիմա հարց. Պաշտպանության նախարար Սերյան Օհանյանը, որն այստեղ նստած է, նախկին պաշտպանության նախարար, 2007 թվականից աշխատել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, զբաղեցրել գլխավոր շտաբի պետի պաշտոնը, ապա պաշտպանության նախարարի։ Պարոն Օհանյան, ես ձեզ ուզում եմ ուղիղ հարց տալ, դուք դարձաք պաշտպանության նախարար և դուք տեսաք, որ Սև Սարգսյանը ուզել է այդ ռելսերը անվտանգության համար։ Քանի որ դուք միշտ խոսում եք բանակի փառապանց անցյալի մասին, խնդրում եմ ասեք, ինչպես օգտագործվեցին այդ ռելսերը և ինչու՞ են 24%-ը։ Թե ռելսերը տանում էիք, հալում էիք, որ կանսերվաների բանկաներ սարքեք անվտանգության համար։ Ես բոլոր հիմնավոր կասկածներն ունեմ, որ այդտեղ ոչ մի բան ճիշտ չէ։ Եվ դուք հիմա կգաք և կպնդեք, որ ամեն ինչ շատ լավ է եղել, սակայն խոսելուց առաջ խնդրում եմ մտածեք, որովհետև այդ մեծ քանակությամբ 5700 տրամվայի այդ ռելսերի ջարդոնը բարձրորակ մետաղից առաջնագծի ապահովման համար էր, ուր է այդ անվտանգ առաջնագիծը, ուր էր։ Դուք որևէ մեկը դրա այդ հարցին չեք կարող պատասխանել և ես ցավում եմ, որ մեր բոլորի ուշադրության կենտրոնից դուրս է մղվել այս հարցը։ Եվ հետո գալիս եք ասում եք, մեր ժամանակ ես այղել, փախտել ենք, մեր բանակը։ Ալեքսանդրյան Վահագը շատ լավ պատմում է ձեր բանակի մասին և ոչ միայն Ալեքսանդրյան Վահագը, որովհետև բոլորս էլ ունենք հարազատներ, բարեկամներ, ընտանիքի անդամներ, ովքեր ծառայել են Սեյրան Օհանյանի ղեկավարած բանակում։ Եվ որևէ բան, դրական բան չեն հիշում, պարոն Օհանյան, բացի նրանից, որ փողով տուն են գնացել, էս են արել, էն են արել, ուտելիք չեն ունեցել, հագնելու բան չեն ունեցել, դուք հիմա ժպտում եք, բայց ձեր ժպիտը ես չգիտեմ ինչի մասին է։ Եվ ուզում եմ, պարոն վարչապետ, ձեր ուշադրությունը հրավիրել այս Մեղրի Կապան երկաթգծի հարցին, որովհետև 2018 թվականին քրեական գործ է հարուցվել դրա հետ կապված և մինչև հիմա համենայն դեպս որևէ հրապարակում չենք տեսել, որևէ տեղեկատվություն չենք տեսել, կուզենայինք, որ մեր ուշադրությունը սևեռվի այս հարցի վրա, իսկ ինչ վերաբերվում է մեր դաշնակցական ընկերներին, մի բան եմ ուզում ասել, կարող եմ երկար խոսել իրականում, այն ամեն ինչի մասին, ինչ խոսում են, ինչ պլանների մասին, որ խոսում են, կարող եմ բերել դրո ահաբեկչական կառույցի մասին, մանրամասներ, որոշ անձանց մաս, ներգրավվածության մասին մանրամասներ, բայց ձեր մասին կարող եմ ասել մի բան, որ օրինակ Գարեգին Նժդեհը մի շատ լավ հանճարեղ խոսք ունի, ասում է դաշնակցականները այդպես էլ չդարան հայ հեղափոխականների դաշնակցություն, այլ մնացին հայ հեղափոխական դաշնակցություն, ինչ-որ բան համենայն դեպս կիսատ մնաց և հենց այդպես կիսատ պրատել շարունակում եք ձեր ոտեգրած քաղաքականությունը, բայց ձեր մասին ճիշտ է, դուք ավելի լավ կարող եք խոսել կամ ներկայացնել ձեր 130-ամյա գործունեության կատարողականը, որովհետև երբ մենք ներկայացնենք, դա ձեզ ընդհանրապես դուր չի գա։ Շնորհակալություն։ Հարցիկ Մինասյան։